ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ Save the Children կազմակերպությունը 2012 թվականից հանրապետության տարբեր մարզերում իրականացնում է լայվ ծրագիրը։ Այն համագործակցում է ինչպես զբաղվածության կենտրոնների, այնպես էլ հասարակական կազմակերպությունների, հաշմանդամություն ունեցող անձանց, գործատուների և այլ կազմակերպությունների հետ։ Հաշմանդամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության խթանման միջոցով ծրագրի ղեկավար Ջինա Սարգիզովան կլոր սեղանի ընթացքում ներկայացնելով 2012-13 թվականների արդյունքները նշել է, որ այս ընթացքում աշխատանքի է տեղավորվել շուրջ 200 հաշմանդամություն ունեցող անձ։ Ծրագրի շնորհիվ միջին մասնագիտական կրթություն է ստացել խոցելի խմբի 550 ներկայացուցիչ։ Աշխատանքի պատրաստվածության դասընթացներին մասնակցել է սահմանափակ կարողությամբ 450 քաղաքացի։ Այս ածկացրած աշխատանքի արդյունքում, ինչպես ես ասացի, այս տարի մենք արդեն ունենք 154 հաշմանդամություն ունեցող անձ, որոնք որ սովորում են, երկարաժամկետ կրթություն են ստանում միջին մասնագիտական կրթական հաստատություններում, և այս պահին արդեն ունենք 400 շրջանավարտ, որոնք որ կարճաժամկետ դասընթացների են մասնակցել և ձեռք են բերել մասնագիտություններ։ Սա և փայտի փորագրություն է, սա և ոսկերչություն է, սա և վարսավիրական դասընթացներ են, կոմպյուտերային դասընթացներ են, մենք երկու մասնակից ունենք կոմպյուտերային և հաշվապահական դասընթացներից, և խոհարարություն են սովորում, այսինքն օրինակը բերելով, հա, Շիրակի մարզի Շիրակի տարածաշրջանային քոլեջում արդեն ավարտվել է մի քանի փուլ և դասընթացների և բավականին լուրջ և հետաքրքիր նվաճումներ ունենք։